Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ, եթերում ֆինանսական շաբաթն է, ես Բորիս Ֆերդյանն եմ և կլուսաբանեմ ձեզ անցած շաբաթվա ֆինանսական շուկաների անցուդարձը։ Ամբողջ անցած շաբաթվա ընթացքում ոսկին անընդհատ թանկանում էր։ Սիրիայում կառավարական ռազմաբազայի հրթիռային հարվածներից հետո ԱՄՆ-ն ավիակիրի գլխավորությամբ ռազմական նավերի խումբ ուղարկեց, որոնք պետք է մոնտերան կորեական թերակղզուն, ցուցադրելով Հյուսիսային Կորեայի դեմ ուժի գործադրման պատրաստակամությունը։ Իրավիճակի այդպիսի զարգացումը մտավախեցրեց ներդրողներին։ Այդ պատճառով էլ ակտիվ ապաստարանների պահանջարկը, որոնց թվում նաև ոսկին, շարունակեց աճել։ Մյուս կողմից մոտենում են Ֆրանսիայի ընտրությունները։ Սոցիալական հարցումների համաձայն ներկայումս ամենաբարձր վարկանիչը ունի Էմանուել Մակրոնը, սակայն բնական է համարել, որ մոլի եվրոսկեպտիկ Մարին Լեպենի վարկանիչը կարող է շատ ավելի բարձր լինել, և այս ընտրությունների նրա շանսերը բավականին իրատեսական չեն։ Լեպենը շատ անգամներ հայտարարել է, որ կողմ է Ֆրանսիայի Եվրամիությունից դուրս գալու։ Նրա հաղթանակը տարածաշրջանի համար ծայրահեղ անցանկալի է, և Եվրոյի համար հանդիսանում է բավականին բացական գործոն։ Այդ պատճառով էլ շաբաթվա առաջին կեսին Եվրոն ճնշման տակ էր գտնվում և տատանվում էր 1.0570-1.0620 միջակայքում։ Սակայն շաբաթվա կեսին եվրոպական արժույթի համար իրավիճակը փոխվեց։ Այդպիսի փոփոխության մեղավորը նորից ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփն էր։ Wall Street Journal-ին տված իր հարցազրույցում նա հայտարարել էր, որ դոլարը դառնում է բավականին ուժեղ, ինչը վնասում է ԱՄՆ-ի տնտեսության։ Հարցազրույցի հրապարակումից անմիջապես հետո դոլարը կտրուկ նվազեց իր բոլոր մրցակիցների նկատմամբ։ Եվրոյի գինը հասավ 1.0677 մակարդակին, իսկ յենը աճեց մինչև 108.70 դոլար մակարդակ։ Իսկ ոսկու գինն այդ նորության շնորհիվ հասավ 2017 թվականի նոր առավելագույնի, անցնելով 1286 դոլարը 1 դրական ունցիայի համար նիշը։ Նավթի գինն անցած շաբաթ շարունակեց աճել։ Աշխարհաքաղաքական ռիսկերը, Լիբիայից և Նիգերիայից պատվերների տեղափոխման խնդիրները պահպանում էին սև ոսկու գնանշումները։ Չորեքշաբթի հրապարակվեց ՕՊԵԿ-ի ամենամսյա հաշվետվությունը, որի համաձայն նավթի արդյունահանման կրճատումը ընթանում է առանց լուրջ խախտումների։ ՕՊԵԿ-ի ամենաազդեցիկ անդամ Սաուդյան Արաբիան կողմ արտահայտվեց արդյունահանման կրճատման շարունակմանը, ինչը բերեց նավթի մինչև 56.65 դոլարի 1 բարելի համար աճի։ Սակայն ԱՄՆ-ի էներգետիկայի նախարարության հաշվետվության հրապարակումից հետո նավթի գինը փոխեց իր ուղղությունը։ Նավթի կոմերցիոն պաուսները անցած շաբաթ նվազել էին, սակայն արդյունահանումը շարունակում է աճել։ Արդյունքում շաբաթվա ավարտին նավթի գինը 1 դոլարով նվազեց։ Եվրոպական արժույթի փոխարժեքը շաբաթվա վերջում վերադարձավ 1.0615 մակարդակին, իսկ ոսկին շաբաթն ավարտեց 1288 դոլարի շրջակայքում։ Այս շաբաթ ուշադրության կենտրոնում։ Այս շաբաթվա հիմնական ռիսկը կլինի ԱՄՆ-ի և Հյուսիսային Կորեայի միջև հակամարտությունը։ Ապրիլի 15-ին Հյուսիսային Կորեայի հիմնադիր Կիմ Իր Սենի ծննդյան 105-րդ տարեդարձն էր։ Հաղորդվում էր այդ օրը միջուկային զենքի հնարավոր փորձարկման մասին։ Հիմա, երբ Հյուսիսային Կորեայի մոտ գտնվում է ամերիկյան ավիակիրը, դժվար է կանխատեսել, թե ինչ զարգացումներ պետք է սպասել։ Ըստ այդմ, ֆինանսական շուկաները շարունակելու են գտնվել ԱՄՆ-ի և Հյուսիսային Կորեայի հակամարտության ազդեցության տակ։ Ոսկու գինը կարող է հասնել 1260 դոլարի տրոյական ունցիայի համար, իսկ Եվրոն կշարունակի դանդաղ աճել, հասնելով մինչև 1.0760 մակարդակ։ Նավթի գինն այս շաբաթ ԱՄՆ-ին հավանականությամբ կշարունակի վերականգնվել։ Շաբաթվա ավարտին, ապրիլի 22-ին տեղի կունենա ՕՊԵԿ-ի հերթական նիստը, և այդ նիստից առաջ ներդրողները կֆիքսեն իրենց եկամուտները։ Արդյունքում սև ոսկու գինը կարող է նվազել մինչև 54 դոլար 1 բարելի համար։ Այս ժամի համար այսքանը, ձեր հետ Բորիս Վերդյանն էր, կհանդիպենք հաջորդ շաբաթ։